Good morning, good evening, good afternoon to someone somewhere, I'm sure. My name is Salpi Ghazarian. I'm the director of the Institute of Armenian Studies at the University of Southern California. And I'm thankful to Աբովային ինձ հրավիրելու համար, մոդերատոր լինելու համար, ես այս քննարկումներին մասնակցել եմ տարիներ շարունակ եւ ես հպարտ եմ եւ ցավում եմ, որ դեռ սրանով զբաղվում ենք, դեռ փնտրում ենք, դեռ մտածում ենք, դեռ աջակցում ենք այն բացառիկ մարդկային էակներին, ովքեր շարունակում են փրկել մարդկությանը, կարելի ասել համարյա իրենից, ովքեր ճգնաժամերի եւ աղետներից են փրկում մարդկանց, որոնք հենց մարդու ստեղծածն են։ Մի կողմից այս քննարկումները մեզ ստիպում են մտածել ով ենք մենք եւ ինչու չենք կարող ավելի լավ գործել։ Մյուս կողմից այս մարդիկ մեզ ոգեշնչում են, որովհետեւ այս մարդկային փորձերը, այս մարդկային էակները ոգեշնչող են։ Նրանք ոգեշնչում են մեզ գործելու եւ ես հուսով եմ, որ այսօրվա քննարկումներից մենք ոգեշնչում կստանանք առնվազն մտածելու այն բաների մասին, որոնց նրանք բախվում են եւ մենք բախվում ենք եւ նաեւ գործելու այն ամեն մեկս մեր կարողացածի չափով։ Նախքան սկսելը մի քանի բան հիշեցնեմ, մեզ հյուրընկալում է Future Studio քննարկումների հարթակը եւ շնորհակալություն ենք հայտնում նրանց։ Համաժամանակյա թարգմանություն կա 4 լեզուներով, եթե Zoom-ով եք հետևում, ռուսերեն, ֆրանսերեն, անգլերեն եւ հայերեն, հայերենի համար պետք է պորտուգալերենը ընտրել, որովհետեւ դժբախտաբար Zoom-ով դեռ հայերեն դրոշակը չկա։ Կարող եք հարցեր ուղարկել նաև եւ կփորձեմ, չեմ խոստանում, բայց կփորձեմ որոշներին պատասխանել, կարող եք Facebook-ով ուղարկել, կարող եք այստեղ օպցիաների մեջ ուղարկել։ Դուք ձեր ընկերները ովքեր չեն կարողանա նայել, կարող եք ասել, որ սրանք այս քննարկումները կձայնագրվեն եւ արկա կլինեն տարբեր հարթակներում, ներառյալ Ավրորայի YouTube ալիքը։ Նախքան սկսելը մեր քննարկումները, որպեսզի կարողանանք գաղափար կազմել այն մարդկանց մասին, այն իրականությունների մասին, խնդրում եմ, առաջարկում եմ պետք է իհարկե նշեինք, որ կարող եք այլ լեզուներով լսել։ Նախքան ուրեմն սկսելը, առաջարկում եմ 4 շատ կարճ տեսանյութ նայել մեր 4 հերոսներին մասին։ Ֆորթունադան եւ Իլվադ Էլման։ Ֆորթունադանը եւ Իլվան Էդանը մարդու իրավունքների իրավապաշտպաններ են։ Իրավապաշտպանները միասին պայքարում են կանանց իրավունքների պաշտպանության, մանկահասակ զինվորների վերականգնման, խաղաղության հաստատման եւ զարգացման համար։ Նրանք ղեկավարում են Էլման խաղաղության կենտրոնը, որը հիմնել են Իշատակ Ֆարթունի ամուսնու եւ Իլհադի հոր խաղաղության ակտիվիստ Էլման Ալի Ահմեդի։ Չնայած անձնական կորուստներին, Ֆարթունի դուստր Ալմաս Էլմանը, որը նույնպես ակտիվիստ էր, զոհվեց 2019 թվականին Մոգադիշոյում արձակված պատահական փամփուշտից։ Չնայած անձնական կորուստներին, Ֆորթունադանը եւ Իլվադ Էլմանը շարունակում են իրենց գործը, նպաստում խաղաղության հաստատմանը, պատրաստում առաջնորդների։ Նրանք ճանաչման են արժանացել աշխարհում իրենց խիզախության եւ Սոմալիի ժողովրդին նվիրվածության համար։ Քույր Անժելիկ Նամայկա, վերաինտեգրման եւ զարգացման կենտրոնի եւ մանկաբուժական կլինիկայի համահիմնադիր։ Քույր Անժելիկը Սուրբ Դանիել Քոմբոնի մանկաբուժական կլինիկայի համահիմնադիրն է։ Քույր Անժելիկն Ավգուստինյան քույրերի միաբանության ուխտ է ընդունել 1992 թվականին։ 2003 թվականին նա հանդիպեց մի խումբ կանանց, որոնք տուժել էին երկրում ծավալված զինված հակամարտությունից։ Մտահոգված նրանց վիճակով, քույր Անժելիկը որոշեց օգնել եւ սովորեցնել նրանց ապրուստն ինքնուրույն վաստակելու հմտություններ։ 2012 թվականին Դունգուկ քաղաքում նա բացեց վերաինտեգրման եւ զարգացման կենտրոնը, որին հետևեց որդփանոցի բացումը 2014 թվականին։ Մի քանի տարի հետո քույր Անժելիկը հիմնեց նաեւ մանկական առողջության կենտրոն։
Մինչև հիմա նա օգնել է երկրում զինված հակամարտությունից տուժած հազարավոր մարդկանց, հիմնականում կանանց եւ երեխաների։ Ամենախոցելի մարդկանց օգնելու համար քույնարժելիք նստացել է Stop Hunger մրցանակը, իսկ 2013 թվականին արժանացել է Նանսենի մրցանակին։ Սոֆի Բո եւ Կլաուս Ֆոգել Գերմանացի նախկին կապիտան Կլաուս Ֆոգելը եւ ֆրանսիացի մարդաբան Սոֆի Բոն հիմնադրեցին SOS Մեդիտերանե փրկարարական ասոցիացիան 2015 թվականին։ 2014-ի հոկտեմբերին Իտալիան ավարտեց միջերկրական ծովում տուժած միգրանտներին փրկելու Mare Nostrum օպերացիան։ Հազարավոր մարդիկ վտանգի մեջ էին Լիբիայի ափից դեպի Եվրոպա ծովային ճանապարհին, երբ Կլաուս Ֆոգելը նավարկեց փրկելու նրանց։ Կազմակերպությունը բժշկական օգնություն եւ ապաստան է տալիս փրկվածներին, մինչեւ նրանց ապահով կհասցնի Իտալիայի եւ Մալթայի ափեր։ SOS Mediterranean Oceans Viking փրկարարական նավով փրկում է միջերկրական ծովում նավաբեկված փախստականներին եւ ապօրինի միգրանտներին։ 2015-ին փրկարարական գործունեությունն սկսելուց ի վեր կազմակերպությունն ավելի քան 31000 կյանք է փրկել։ Սաքինա Յակոբի, Աֆղանստանի կրթության ինստիտուտի հիմնադիր, մարդու իրավունքների պաշտպան եւ մանկավարժ։ Ծնվել է Աֆղանստանում, իսկ 70-ականներին տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Այնտեղ ստացել է կենսաբանական գիտությունների բակալավրի եւ հանրային առողջության մագիստրոսի աստիճան։ Այն ժամանակ, երբ Թալիբանները վերելք էին ապրում, իսկ աղջիկների կրթությունն արգելված էր, Յակոբին վերադարձավ հայրենիք, որպեսզի դպրոցներ բացի փախստականների ճամբարներում։ 1995-ին նա հիմնեց Աֆղանստանի կրթության ինստիտուտը, որը հիմնականում կանայք էին ղեկավարում։ Ինստիտուտը վերակառուցում է կրթական եւ առողջապահական համակարգն Աֆղանստանում, խրախուսելով բնակչությանը վերափոխելու իրենց կյանքը, հասարակությունն ու երկիրը։ Ստեղծումից ի վեր այն իր ուղղակի կամ անուղղակի ներգործությունն է ունեցել 16 միլիոն աֆղանստանցու վրա։ Կրթության ոլորտում ունեցած ներդրման համար Յակոբին տարբեր տարիների արժանացել է Opus Wise եւ Harold McGraw Jr. մրցանակների։ Երիտասարդ կանայք ցանկանում են առաջնորդ լինել, նրանք ուզում են փոխել իրենց երկիրը, մենք նրանց ենք օգնության ձեռք մեկնում, նրանք մյուսներին։ Սա իսկապես հաջողության պատմություն է։ Welcome to the 2020 Բարի գալուս 2020 թվականի Ավրորայի հերոսների հետ քննարկումներին։ Հերոսները հերոսները պարզապես մեր հերոսներ են, սա մրցույթ չէ եւ սրանք ֆինալիստներ չեն։ Մենք իրականում ունենք 4 միավոր, որոնք ընտրվել են 593 ներկայացված առաջարկներից, մարդկանցից, որպեսզի աշխարհի ուշադրությանը ներկայացվի այն աստվածային աշխատանքը, որ մարդն անում է մեր հյուրերի միջոցով, մի փոքր մասը տեսակ այն բանի, ինչ նրանք անում են, եւ հուսով եմ, որ այս ժամվա ընթացքում մենք ավելի լավ կհասկանանք եւ նրանց ոգեշնչումները եւ նրանց մարտահրավերները եւ որտեղից են նրանք գալիս։ Նրանց նորից կներկայացնեմ այբենական կարգով եւ առաջին հարցերը նաեւ կտամ այբենական կարգով։ Սոֆի Բոն SOS Մեդիտերանե կազմակերպության համահիմնադիրն է, եվրոպական կազմակերպություն, որը փրկում է մարդկանց կյանքերը ծովում, թեև 21-րդ դարում չպետք է նման կազմակերպություն ունենայինք, բայց հասա է իրավիճակը։ Մյուս համահիմնադիրը Կլաուս Ֆոգելը չի կարողացել մեզ միանալ այսօր։ Սոֆի, դուք մարդաբան եք։ Այժմ դուք նավաստի եք, դուք փաստաբան եք, դուք գումարներ փնտրող եք, դուք ով եք, ինչ եք անում։ Շատ շնորհակալություն։ Ես մարդասիրական գործիչ եմ, այս պահին իմ ժամանակը տրամադրում եմ այս եվրոպական փրկարարական ասոցիացիային, փրկելու համար այն հազարավոր մարդկանց, որոնք վտանգի մեջ են գտնվում, ծովում, որոնք ծովը փորձում են նավարկել ավելի լավ ապագայի համար, որոնք լիբիական ափից կտրում են միջերկրական ծովը։ Լիբիան շատ դժվար երկիր է, շատ ծանր իրավիճակում են այդտեղ գտնվում մարդիկ եւ իրենց վտանգի են երկրում ծովում,
մենք ակվարիուսով էինք սկզբում ուրեմն օգնում ակվարիուսնավում էինք փորձում իրենց օգնել այժմ Viking Ocean Viking նավն է իսկ այսօր գործում է արդյոք Ocean Viking նավը այսօր արդյոք ծավում է ոչ այսօր չի գործում որովհետև ստիպված էինք դադարեցնել աշխատանքները 3 ամիսի վեր COVID-19 ճգնաժամի պատճառով հունիսին վերսկսեցինք մեր աշխատանքները եւ եւս մարդկանց փրկեցինք ծովում դրանից հետո ստիպված էինք կարանտինի ենթարկել եւ մեր անձնակազմին եւ փրկված մարդկանց ճգնաժամի պատճառով COVID-19-ի եւ իտալական պետությունը իշխանությունները որոշեցին պահել մեր նավը ինչպես նաև 3 մարդասիրական նավեր սանիտարական ճգնաժամի սկզբից հետո, այսինքն բոլոր մարդասիրական նավերը այժմ կանգնած են, չեն կարող գործել, շատ բարդ իրավիճակ է այժմ, երբ պետությունները պետք է պատասխանատվություն վերցնեին մարդկանց փրկելու համար, Սա է հենց այն պատճառը, թե ինչու մենք ստեղծեցինք SOS Մեդիտերանե կազմակերպությունը եւ այլ քաղաքացիական փրկարարական ասոցիացիաներ, որովհետեւ դժբախտաբար պետությունները այսօր միջերկրական ավազանում չեն կատարում իրենց աշխատանքը, չեն փրկում հազարավոր մարդկանց, որոնք վտանգի են ենթարկվում։ Երբ ասում եք, որ ծովում մարդկանց եք փրկում, դուք ծովի մեջտեղում եք, ոչ հանգրվանում եւ տեսնում եք, ասենք մարդկանց ծովում։ Այո, մենք պատտվում ենք միջազգային ծովերում Լիբիայի ափից հեռու, որովհետև միջերկրական ծովը կարելի ասել այսօր միգրացիոն ամենամահացու ճանապարհն է։ Այստեղ մենք պատտվում ենք ծովում, տեսնում ենք շատ նավեր, որոնք փորձում են փախչել Լիբիայից եւ փորձում հասնել եվրոպական ափին, սակայն դժբախտաբար չեն կարող հասնել, որտեղ դա չափազանց հեռու է, հնարավոր չէ այդ փոքրիկ նավակներով հասնել ափերին եւ մարդիկ պատրաստ են իրենց կյանքը վտանգի ենթարկել փորձելով փախչել Լիբիայից, որտեղ նրանք ձերբակալվում են, նրանք կտանքների են ենթարկվում, շատ լուրջ դժվարությունների են բախվում, շատ լուրջ նաև մարդկային թրաֆիքինգի են ենթարկվում եւ փորձելով իրենց կյանքը վտանգելով փորձում են հասնել դիմացի ափին եւ այսօր էլ դեռ կան շատ ու շատ նավակներ, որոնք մեկնում են լիբիական ափից եւ փորձում հասնել ապահով ապաստանի։ Շնորհակալություն դեռ կվերադառնանք այս պատմությանը Իլվադ Էլմանը, որը իր մոր Ֆարթուն Ադանի հետ Սոմալիում մարդու իրավունքների եւ խաղաղության կենտրոնի ուրեմն համահիմնադիրներն են։ Մայրը այստեղ չէ, բայց Իլվադը այստեղ է, շնորհակալություն, որ այստեղ եք։ Իլվադ, դուք կորցրել եք ձեր հորը, կորցրել եք ձեր քրոջը։ Այն աշխատանքը, որ դուք եւ ձեր մայրը անում եք, արդյոք այն ցավ է ձեզ պատճառում, արդյոք ամեն օր հիշեցնում է ձեր ցավի մասին, արդյոք օգնում է ապաքինվել, ինչպես են ձեր անձնական կորուստները եւ այն կորուստները, որ դուք տեսնում եք ձեր շուրջը, ինչպես են դրանք համակցվում ձեր համար։ Ձեր աշխատանքում այն աշխատանքը, որ ես անում եմ, շատ հուզական է եւ այն անձնական տրավման, որ դուք տանում եք ձեր հետ, դրանք կարելի է ասել շատ խոցելի են դարձնում մեզ եւ տեսնում Իլվադ կարող եք ձայնը բարձրացնել փոքրինչ, հիմա կարող եք ինձ լսել, ասում եի, որ շատ զգալի է, շատ ցավալի է, շատ զգայուն է մեր աշխատանքը եւ այնպիսի կորուստներից հետո ինչպիսին մենք ենք ապրել մեր ընտանիքում եւ տեսնում եք նույն կորուստները այն մարդիկ են տանում, որոնց հետ դուք աշխատում եք եւ այդ զգայական այդ զգացումները, որ դուք տեսնում եք մարդկանց տառապելուց
այն աշխատանքը, որ մենք անում ենք ամեն օր, դրանք բոլորը հիմնված են այն մարդկանց տառապանքների վրա։ Եվ գուցե մենք նույն տիպի ցավ չենք ապրում, ինչպիսին մեր օգնած մարդիկ։ Դուք այժմ Մոգադիշում եք։ Այո, այժմ ես Մոգադիշուում եմ։ Եվ կարծում եմ, որ այնքան բան ենք մենք կորցրել, փորձելով պայքարել մարդու իրավունքների համար եւ խաղաղության համար։ Եվ կարծում եմ, որ դրանից դուրս գալու միակ ձևը շարունակել առաջ գնալն է։ Եվ երբ մտածում եմ քրոջս կորստի մասին, ես չէի կարողանա իմ աշխատանքը շարունակել, եթե չտեսնեի ամեն օր շուրջս մարդիկ, որոնք տառապում են ինձ նման, եւ շարունակում են տեսնել գեղեցկությունը կյանքում, եւ դա ինձ ոգեշնչում է տալիս։ Մտածել, որ ես մենակ չեմ, որ մենք պետք է փորձենք միասին դուրս գալ այս իրավիճակից։ Կվերադառնամ մյուս հերոսներին եւ նորից կվերադառնամ ձեզ։ Պետք է հարցնեմ ձեզ, չնայած դուք Մոգադիշուում եք ապրում, դուք հյուսիսային ամերիկացու ակցենտ ունեք, ինչպես է այդպես ստացվել։ Ես ծնվել եմ Սոմալիայում, բայց երբ երեխա էի, մեր ընտանիքը ուրեմն փախստական էր եւ ժամանակ եմ անցկացնել փախստականների ճամբարներում եւ ընտանիքս ի վերջո հաստատվեց Կանադայում, բայց հետո ես վերադարձա Սոմալի, որպեսզի կարողանամ օգնել իմ ժողովրդին։ Շնորհակալություն, քույր Անժելիկ Նամայկա, որը վերաինտեգրման եւ զարգացման կենտրոնի համահիմնադիր է ու նաեւ Սուրբ Դանիել Կոմբոնի մանկաբուժական կլինիկայի համահիմնադիր, երկուսն էլ Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունում, որտեղ պատերազմը ավարտվել է, բայց բռնությունը ոչ։ Քույր Անժելիկ, բարի գալուստ, խնդրում եմ ասեք, խնդրում եմ պատմեք ձեր օրինակների մասին, մոդելների մասին, որոնց մարդ հետևում է։ Դուք ունեցել եք նման օրինակ, մեկ այլ մի անձնուհի, եւ դա օգնել է ձեզ, տարել է այն աշխատանքին, որը այժմ անում եք։ Et je remercie encore, je continue à remercier les humanitaires que vous êtes. Իհարկե, բոլոր մարդասերները կարելի ասել ծնվում են այլ մարդասերներից եւ ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր մարդասերներին, որովհետեւ երբեմն պատահում է, որ մենք չգիտենք ինչ ենք անելու այս կնոջ հետ, այն երեխաների հետ, որոնք գալիս են մեզ մոտ տրավմանների ենթարկված։ Եվ այդ ժամանակ է, որ մենք ուրիշների օրինակներով ոգեշնչվում ենք եւ փորձում լուծումներ տալ այն մարդկանց, որոնք տառապում են։ Ես սկսել եմ, երբ ես սկսում էի աշխատել, ինձ համար մի օրինակ է եղել մեկ այլ մի անձնուհի, ինչպես ասացի, մի անձնուհի, որը հիվանդներին էր, եկել էր մեր եկեղեցու հիվանդներին խնամելու։ Եվ այնուհետև նոր կտակարանն է ինձ սովորեցրել, որ պետք է օգնել տառապյալներին։ Սա է ինձ համար այն օրինակը, որը ինձ դրդել է աշխատելու, անելու այն գործը, որ ես անում եմ։ Եվ ես իրականում զգում եմ, որ սա կարծես ինձ համար պարտավորություն է։ Երբ ես տեսնում եմ տառապյալ մարդ, տրավմայի ենթարկված մարդ, երեխա, կին, ես պետք է օգնության ձեռք մեկնեմ, որովհետև սա է իմ պարտքը, սա է իմ պարտականությունը։ Thank you. And let me also Շնորհակալություն։ Թույլ տվեք նաև ներկայացնեմ դոկտոր Սաքինա Յակոբին, որը Աֆղանստանի կրթության ինստիտուտի հիմնադիրն է եւ գործադիր տնօրենը։ Նա ինքն էլ հանրային առողջության մասնագետ է։ Դոկտոր Յակոբի, դուք կրթության բարձրագույն մակարդակի եք հասել եւ ես մտածում եմ, արդյոք դուք այն աշխատանքը կանեիք, որը հիմա անում եք, ուսուցանել, դասավանդել, կրթության հնարավորություններ տալ, եթե դուք ինքներդ
չգայիք բարձրագույն կրթության ոլորտից։ You're on mute, please. Խնդրում եմ ձայնը միացրիք։ Dr. Yakubi, you're muted. You'll need to unmute yourself. Դոկտոր Յակոբի ձայնը անջատված է, պետք է միացնեք։ How about now? Yes, Hello? perfect. Thank you. Thank you. Շնորհակալություն։ Well, Այո, I just want to tell you ես պարզապես ուզում եմ ասել մի կարճ պատմություն, երբ դուք փախստական եք եւ երբ ապրում եք մեկ այլ երկրում, տեսնում եք իրավիճակը, դա ստիպում է ձեզ մտածել, ինչ եմ ես անում, ինչու եմ ես տարբեր մյուսներից, եւ ձեր սիրտը փորձում է հասկանալ այն իրավիճակը, որում գտնում են մյուս մարդիկ, օրինակ, մի կին, որը վաճառում է իր աղջկան եւ որին ծեծում են, որովհետեւ չի կարողանում տնային աշխատանքները կատարել, կամ կին, որը գնում է իր 5-6 երեխաների համար սնունդ գտնելու եւ չի էլ վերադառնում այդպես էլ երեխաները սպասում են մորը եւ մայրը չի վերադառնում, որովհետեւ մայրը պայթուցիկի է հանդիպել եւ սպանվել է, կամ երբ տեսնում եք, երբ ինչ որ մեկը հարևանությունում ծեծի է ենթարկվում, որովհետեւ ամուսինը գումար չունի կամ աշխատանք չունի, ահա իրավիճակներ, որոնք այնպիսի իրավիճակ են ստեղծում, որ դուք ստիպված դառնում եք մարդասեր, մարդասիրության աշխատող եւ տեսնում եք, որ դուք չունեք պետություն, որը կարող է զբաղվել այդ իրավիճակներով, դուք ինքներդ ասում եք, ահա մարտահրավերներ, որոնց ես զբաղվում եմ, բայց ինչքանով կարող եմ ես ինքս օգնել եւ սկսում եք մտածել դրա մասին եւ երբ մարդիկ հարցնում են ինձ, արդյոք դուք ակտիվիստ եք, արդյոք դուք մարդասիրական գործիչ եք, ես այո, մարդասիրական գործիչ եմ, ակտիվիստ եմ, ես մանկավարժ եմ, որովհետեւ ես տեսնում եմ, որ այս բնագավառները կապված են իրար հետ եւ եթե դուք ուզում եք իսկապես վերացնել աղքատությունը եւ ուզում եք այս երեխաները ապահովության մեջ լինեն, եթե դուք ուզում եք որ փոխեք քաղաքացիական հասարակությունը, հասարակությունն ունենա իր երկիրը, իր հպարտությունը, պետք է բոլոր այս մարտահրավերներին բախվեք եւ հաղթահարեք մեկը մեկի հետևից, բայց բոլորը միասին եւ ահա այն պատճառը, ինչու եմ այս ոլորտում գործում։ Իսկ որտեղ եք այժմ գտնվում։ Այժմ ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ, եկա այստեղ ՄԱԿ-ի ժողովի համար եւ դժբախտաբար մնացի այստեղ COVID-19 համավարակի պատճառով, բայց ես այնքան հպարտ եմ իմ անձնակազմով, այն մարդկանցով, որոնք շարունակում են աշխատանքը, գնում են տնից տուն, դռնից դուռ, փորձում են օգնել, տրամադրել սնունդ, սոցիալական հեռավորության միջոցներ, սանիտարական միջոցներ, նրանք փորձում են օգնել իրենց հնարավորության չափով։ Գիտեք, իմ երկիրը հակամարտության տարածքում է 40 տարի վեր պատերազմ է այնտեղ գնում, Աֆղանստան ժողովուրդը այնքան է տառապել եւ ես չգիտեմ պարզապես ինչպես ասեմ, թե ինչ աստիճանի այս մարդիկ տառապում են։ Թույլ տվեք բոլորիդ նույն հարցը տալ։ Մի կողմից այն ինչ անում եք ուղիղ օգնություն է տրամադրում եւ հատկապես COVID-ի իրավիճակում հաճախ ենք լսել այս հենց առաջին գծում աշխատողների մասին եւ դուք մինչեւ COVID համաճարակը հենց դրանով եք զբաղվել։ Առաջնագծում ենք եղել եւ մյուս կողմից կա համակարգային փոփոխությունը։ Համակարգային փոփոխությունը, որը ձեզ բոլորիդ անօգտակար կդարձնի։ Ինչքանով է ձեր ջանքերը
ինչքանով կարող են ձեր ջանքերը ուղղված լինել համակարգային փոփոխությանը։ Արդյոք կարող եք, արդյոք ընդունակություն ունեք այդ երկու ճակատով գործել։ Կսկսենք դոկտոր Յակոբիից եւ կշարունակենք մյուսների հետ։ Նախ եւ առաջ որպես մարդասիրական գործիչ, որպես մեկը, որ այն ինչ անում եմ ազդեցություն է ունենում մարդկանց կյանքի վրա, ես հույսեր ունեմ եւ ես իսկապես անում եմ հնարավորինս, որպեսզի համակարգային փոփոխություն բերեմ։ Բայց երբ մարդկանց հնարավորություն եք տալիս, ուժ եք տալիս, երբ աշխատում եք այդ մարդկանց հետ եւ երբ իսկապես փորձում եք օգնել ըստ նրանց կարիքների, փորձում եք լսել նրանց, փորձում եք պատասխանել նրանց, այդ ժամանակ իսկապես հավատում եք, որ ապագան կփոխվի եւ այդ մարդիկ կփոխվեն եւ չեք դադարում ձեր գործունեությունը, օրի հետևից շարունակում եք, այո, սա կարճատև աշխատանք չէ, սա շատ երկարատև աշխատանք է, սակայն պետք է համբերություն ունենալ, աշխատել, փորձել հասնել ձեր նպատակին։ Այո, մենք տեսել ենք լուրջ փոփոխություններ ենք տեսել հատկապես երիտասարդների շրջանում։ Իլվատը, նույն հարցը ձեզ, բայց նաև կարծում եմ մեզ համար ավելի հեշտ կլինի հասկանալ ինչ է անում ծովում փրկարարական աշխատանքը, իսկ ինչ է անում մարդու իրավունքների կենտրոնը։ Մեր բոլոր գործունեությունները, բոլոր օգնությունները մենք փաստաթղթավորված են, մենք ներկայացնում ենք մարդկանց իրենց իրավունքները, մենք ծառայություն ենք ներկայացնում երեխաներին եւ երիտասարդներին, մենք ներկայացնում ենք բոլոր իրավունքների խախտումները, սպանությունները եւ այլն, որոնք տեղի են ունենում, այսինքն մենք ներկայացնում ենք ոչ միայն իրազեկումներ եւ զեկույցներ այս իրավիճակի մասին, այլ նաեւ ծառայություններ ենք մատուցում կրթության ոլորտում, խաղաղության ոլորտում, մարդու իրավունքների ոլորտում, ինչ վերաբերում է ձեր հարցին ինստիտուցիոնալ փոփոխության մասին, մենք աշխատում ենք նաև օրենսդրական փոփոխությունների վրա, մեր փոփոխությունները 3 ուղղությամբ են իրականանում, անհատական վերականգնում, մենք ունենք նաև կլինիկա, մենք ունենք կրթության, աշխատանքի ընդունման կենտրոններ, մենք կյանք ենք վերադարձնում մարդկանց, մյուս սյունը, հիմնասյունը մեր աշխատանքի այն է, որ մենք փորձում ենք կանխել այս բոլոր իրավիճակները, ոչ միայն օգնել մարդկանց այս իրավիճակներում հայտնված ժամանակ, այլ նաև կանխել իրավիճակը եւս մեկ անգամ կրթության միջոցով, իրազեկության միջոցով եւ վերջապես վերջին հիմնասյունը քաղաքականության փոփոխություն բերելն է, ամեն դեպքում փորձելը, մասնավորապես հզորացնելով կանանց, օրինակ ծառայելով եւ հակամարտության ամենաբուրըն պահին մենք առնվազն 25 կին էինք տեսնում օրական, որոնք այս կամ այն կերպ զոհ էին դարձել հակամարտության։ Կենտրոնը փակվեց եւ այժմ եթե տեսնենք իրավիճակին մենք առաջին անգամ կարողացանք նաև օրենսդրական փոփոխություն բերել, որը պատժի է ենթարկում սեռական բռնությունը։ Այսինքն լուրջ հաջողությունների ենք հասել եւ այս ամենը մեր ջանքերի, մեր մոբիլիզացիաների շնորհիվ է եղել եւ կարծում եմ, որ այն քաղաքական փոփոխության ուղղությամբ, որ մենք փորձում ենք աշխատել, մոտ 3 տարի առաջ օրենքով 3 տարի առաջ թույլատրվում էր երեխաների ամուսնությունը, այժմ մենք աշխատում ենք կառավարության ներկայացուցիչների հետ, կանանց հետ, մեր սոցիալական մեդիաների
միջոցով, որպեսզի փորձենք կանխել այս իրավիճակը։ Մենք պետք է փորձենք կանխել սեռական բռնությունները, պաշտպանենք աղջիկներին։ Եթե օրենսդրությունը թույլ է տալիս երեխաների, մանկահասակ երեխաների ամուսնություն, շատ դժվար է կանխել այդ իրավիճակը, բայց մենք փորձում ենք պայքարել դրա դեմ եւ այս բոլոր հարցերը փոխկապակցված են։ Այսինքն պետք է այս ամենը միասին առաջ տարվի։ Նախքան մեր քննարկումը կավարտվի, պետք է մեզ ասեք անպայման նրանք, ովքեր Սոմալիում չեն հատկապես, ինչ կարող ենք մենք անել, ինչ ճնշում կարող ենք գործադրել, բայց դրան դեռ կհասնենք։ Սոֆի եւ հետո քույր Անժելիկ, խնդրում եմ խոսեք դրա մասին։ Արդյոք այն երկու ուղղությունները անմիջական պատասխան եւ համակարգային փոփոխություններ, արդյոք դրանք մեկը մյուսին փոխլրացնում է, թե հակադրության մեջ են գտնվում։ Եթե վերադառնամ SOS Մեդիտերանեի հիմնադրմանը, այն ինչին մենք հավատում ենք եւ ինչ հավատում ենք, այն է, որ ցանկացած փրկված կյանք արդեն հույսի մի մասնիկ է։ Չի կարելի թողնել այս աշխատանքը, չի կարելի թույլ տալ, որ մարդիկ խեղդվեն, այն էլ Եվրոպայի շեմին։ Եվ եթե մենք որպես մարդասիրական գործիչներ, փրկարարներ կարող ենք մի փոքրը անել, բնականաբար մենք չենք կարող լուծել բոլոր խնդիրները, մեկ փրկարարական նավով չենք կարող բոլորին փրկել, որովհետև կան տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք փորձում են կտրել ծովը եւ իրենց մահն են գտնում ծովում։ Սակայն եթե մենք կարող ենք թեկուզ մեկ փոփոխություն իրականացնել, մեկ կյանք փրկել, մենք պետք է դա անենք։ Ինչ որ առումով ես գոհ եմ, որ մենք դա փորձել ենք անել, որովհետև մենք կարողացանք ապացուցել, որ ինչ որ բան հնարավոր է անել ծովում, հնարավոր է փրկել այս մարդկանց եւ կարծում եմ բարոյական պարտականություն կա գործելու եւ երկրորդը այսպես գործելով կարող եք ցույց տալ, որ ինչ որ բան հնարավոր է անել։ Մենք փորձել ենք ներկայացնել նաեւ իրազեկել այս գործունեության մասին, որպեսզի քաղաքացիները իրազեկված լինեն եւ ղեկավարները իրազեկված լինեն եվրոպական երկրներում փորձել ենք տեղեկացնել, գտնելու քաղաքական լուծում, որովհետեւ պետք է պետությունների կողմից ինչ որ մի բան արվի լուծում գտնելու համար։ Մենք փորձում ենք այս ուղղությունը առաջ տանել, որովհետև շատ երկրներ, ինչպես օրինակ Իտալիան կամ Մալթան կամ Իսպանիան, որոնք սահմանին են գտնվում, սահմանագծին են գտնվում, չեն կարող մենակ թողնվել։ Պետք է ավելի շատ եվրոպական համերաշխություն այստեղ իրականանա։ Եվ այս պահին այդ համերաշխությունը գործի մեջ չի երևում եւ մենք որպես քաղաքացիներ մենք ուղղակի ցնցված ենք այս իրավիճակով եւ մենք չենք կարող մնալ пассив։ Մենք կարող ենք փոփոխություն իրականացնել եւ ես հավատում եմ, որ սա բավական չէ, կարծում եմ, որ սա բավական չէ, բայց ամեն դեպքում սա բարոյական պարտք է, ինչպես նաեւ իրավական պարտականություն է փրկել մարդկանց, որոնք վտանգի են ենթարկվում ծովում։ Այսինքն կարծում եմ, որ սա պետք է արվի, սա նաև ինչ որ օրինակելի ասպեկտ ունի, օրինակ է ծառայում, բայց չմոռանանք նաև առանձին կյանքերի մասին, անհատների կյանքերի մասին։ Մենք կարողացել ենք փրկել ավելի քան 31,000 կյանք 4 տարվա ընթացքում, չնայած բոլոր խոչընդոտներին, որոնց բախվում է մեր հումանիտար գործունեությունը, ինչպես օրինակ մեր նավը, սա հնարավոր է եղել եւ սա շատ կարեւոր է։ Մենք այս պայքարը չենք լքելու։ Մենք այժմ մի հսկա ցանց ունենք քաղաքացիների, ովքեր մեզ աջակցում են։ Կարծում եմ, որ այն, ինչ դուք բոլորդ ասացիք, հիշեցնում է, որ մարդասիրական աշխատանքը պարզապես բարեգործական աշխատանք չէ, նաև բարեգործական է, բայց նաև պայքար է։ Քույր Անժելիկ, դուք օրինակ եք այնպիսի մարդասիրական աշխատանքի, որը ցույց է տալիս, որ մեկ գործունեությունը բավական չէ։ Դուք վերաինտեգրման կենտրոնից եք սկսել, հետո ունեք մանկաբուժական կլինիկա,
Եվ մի հսկա ցանց ունեք աջակցության մեխանիզմների, ինչը նշանակում է, որ ընդամենը մեկ ծառայությունը ինքնին բավական չէ։ Ինչպես եք դուք սիստեմիկ համակարգային փոփոխություն իրականացնում կամ արդյոք իրականացնում եք։ Merci encore. En pour moi, Շնորհակալություն։ dans ce travail. Ես միշտ հաջողության եմ հասել իմ աշխատանքում, որովհետև երբ ինչ-որ բան անում ես Աստծո հետ, Աստծո կամքով, միշտ հաջողության ես հասնում։ Բացի դրանից, կան բոլոր քույրերն ու եղբայրները, որոնք նվիրատվություն են տալիս եւ օգնում ինձ վերաինտեգրման կենտրոնում։ Ես շատ փոփոխություն եմ տեսնում այն կանանց ու երեխաների մեջ, որոնց առևանգել էին, որոնք անհույս էին եւ նրանց աջակցելով, նրանց հետ խոսելով, նրանց կրթություն տալով, ես մեծ փոփոխություն եմ տեսնում, որովհետև նրանք շարունակում են իրենց կրթությունը նաև բարձրագույն կրթության ինստիտուտներում երբեմն եւ տեսնում եմ հուսահատ կանայք, որոնք այժմ ընդունակ են իրենց փոքրիկ ձեռնարկությունները կառավարել, կարուձևի իրենց փոքրիկ ատելյեները եւ իրենց արժեվորված են զգում։ Ունենք նաեւ երեխաներ, որոնք հուսահատ էին, բացնուցված էին, բայց երբ վերցնում ենք երեխային եւ փորձում կարողանում օգնել, որ սկսի քայլել, գնա դպրոց, սա մեծ ուրախություն է մեզ պարգևում։ Ես երեխաներ եմ ունեցել, որ կյանքի առաջին օրերից են մեր մոտ գտնվել, հիմա արդեն դպրոց են գնում։ Եվ իհարկե շատ շնորհակալություն եմ հայտնում նաև նվիրատուներին, որոնք մեզ միջոցներ են տալիս, որովհետև շատ դժվար է անընդհատ արդյունքներ սրբել եւ ձեր աջակցությամբ մենք կարողանում ենք այս աշխատանքը առաջ տանել եւ հաջողություն ունենալ։ Ահա ինչու մենք անընդհատ մարդիկ ավելանում են մեր կենտրոնում։ Ամեն դեպքում ինձ համար կարծում եմ, որ այս աշխատանքում կան հաջողություններ եւ կան փոփոխություններ, դրական փոփոխություններ։ Thank you. Շնորհակալություն։ I'm not sure I should wander into this territory, but I'm going to. Վստահ չեմ, որ պետք է մտնեմ այս ոլորտը, բայց ամեն դեպքում կանեմ դա։ Camera here is a woman. Բոլորն այստեղ կանայք են։ Made it gender parity by inviting Նույնիսկ մի ջանք չգործադրվեց, որ հավասարություն լինի գենդերային մոդերատորը, որ գոնե տղամարդ լիներ, mostly. բայց որոշում կայացողները հիմնականում տղամարդիկ են։ Գուցե փոքրինչ տարբեր է վիճակը Եվրոպայում, բայց ամեն դեպքում մեծամասնությամբ տղամարդիկ են որոշում կայացնողները։ Ինչ որքանով է դա դժվարացնում ձեր աշխատանքը կամ գուցե ոչ, գուցե ես շատ սխալ ենթադրություն եմ անում։ And you're muted. Well, I think that if anything that we've seen during this COVID global pandemic right now, Կարծում եմ, որ եթե ինչ-որ մի բան եք տեսել այս COVID-ի համավարակի ժամանակ, այն է, որ կանանց ղեկավարությունը շատ արագ պատասխանները շատ լուրջ միջոցներ ձեռնարկելը ցուցադրեց, որ կանայք երբ կանայք ղեկավարում են, նրանք կարծում եմ շատ կարեկցանքով են նաև դա անում։ Սոմալիում մենք շատ երկար ենք պայքարել եւ շարունակում ենք պայքարել կնոջ դերի համար, կնոջ ճանաչման համար։ Մենք շատ տղամարդ գործընկերներ ունենք, բայց հայրիշխանությունը շատ ուժեղ է մեզ մոտ։ Բայց մենք բախվում ենք այս մարտահրավերներին, բայց լիդերությունը, ղեկավարությունը եւ կանայք
շատ կարևոր է այն երեխաների կարծում եմ որ կանանց ղեկավարությունը երբեք չպիտի հիմնվի քվոտաների վրա պետք է ղեկավար լինեն կանայք որոնք իսկապես հավատում են դրան որոնք հավատում են հավասարությանը հավասարազորությանը հավասար իրավունքներին կարծում եմ մենք այլևս չենք հարցնում այս հարցը, արդյոք կարող են կանայք ղեկավարել, արդյոք նրանք ունեն դեր։ Կարծում եմ, որ մենք բոլորս տեսել ենք, որ այո, կանայք կարող են այդ ամենը անել։ Եվ այսօր էլ տեսնում ենք այստեղ միայն կանայք են, այստեղ բանախոսները, եւ մենք շարունակելու ենք մեր աշխատանքը եւ մեր պայքարը։ Շնորհակալություն դոկտոր Յակոբի։ Այո, սա շատ իմ սոմալացի քույրը շատ կարևոր բան ասեց։ Կարծում եմ, որ շատ երկրներում ինչ այս կամ այն ձևով կանայք իսկապես ղեկավար դիրքերում են գտնվում։ Աֆղանստանում այո, լսում ենք, որ իրավիճակը փոխվում է կանանց համար, բայց մինչ այսօր էլ կանայք չեն կարողանում այնուամենայնիվ իրենց պատշաճ աշխատանքը կատարել եւ բացի դրանից իհարկե մեր օրենքներում նույնպես գրված է որ կանայք եւ տղամարդիկ հավասարազոր են սակայն Աֆղանստանը այն երկրներից է որ նույնիսկ 3 օր առաջ մեր պարլամենտի անդամներից մեկը ուղղակի սպանվեց պարզապես մի տեղից մյուսը տեղաշարժվելուց, որովհետև մարդիկ այնտեղ կարծում են, որքան ավելի խանգարեն կանանց գործել, որքան թույլ չտան, որ նրանք հաջողության հասնեն, այնքան ավելի տղամարդիկ կարողանան առաջ գնալ։ Բայց մենք պետք է կարողանանք ճիշտ կանանց ընտրել, որոնք կկարողանան դիմագրավել եւ աջակցել այլ կանանց։ Օրինակ կան կանայք, որոնք շատ բարձր դիրքում են գտնվում եւ այդ բարձր դիրքերում գտնվող կանայք խանգարում են, որ այլ կանայք էլ կարողանան բարձրանալ եւ բարձր դիրքեր գրավել։ Իրականում մենք պետք է օգնենք մեկս մյուսին։ Գենդերային հավասարությունը շատ կարեւոր է։ Մենք շարունակում ենք կրթել կանանց ղեկավարության, քաղաքացիության, լավ կառավարման, ժողովրդավարության բնագավառներում մենք շարունակում ենք այս կրթությունները, այս տրեյնինգները, եւ սրանք պետք է շարունակվեն, եթե մենք ուզում ենք հաջողության հասնել։ Այլապես մենք չենք հասնի մեր նպատակներին։ Աֆղանստանը երկար ճանապարհ ունի անցնելու, բայց վստահ եմ, որ այս աշխարհը այս խնդիրը ամբողջ աշխարհում կա։ Կանայք, նույնիսկ այն կանայք, ովքեր ղեկավար դիրքերում են, հաճախ իրենք լուրջ չեն ընդունում իրենց դիրքը։ Եվ այս պետք է գիտակցենք դա։ Սոֆի, ձեր ես մեծ մասը ձեր ուրեմն աշխատողների կանայք չեն, մեծամասնությունը տղամարդիկ են, բայց կան նաև մեր փրկվածների մեջ նաև կան կանայք ու երեխաներ, մոտ 20% կանայք են ու երեխաներ, նաև ընտանիքներ են փորձում ծովը կտրել եւ նաև միայնակ կանայք, որոնք ամենասարսափելի վերաբերմունքի են արժանանում Լիբիայում համակարգված բռնաբարությունների, թրաֆիքինգի եւ շատ դժվար իրավիճակ է կանանց համար շատ ավելի քան տղամարդկանց։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, արդյոք ես թիրախավորված եմ որպես կին, ոչ, բայց մեզ եւ տղամարդկանց եւ կանանց որպես փրկարարներ խանգարում են աշխատել, որովհետեւ դժբախտաբար այս մարդասիրական ճգնաժամը օգտագործվում է եւ չարաշահվում է որպես քաղաքական գործիք տարբեր երկրների միջև եւ գործիքավորվում է, քաղաքականացվում է, մինչդեռ մենք կարծում ենք, որ մարդկային կյանքերը պետք է նախ եւ առաջ փրկվեն, իսկ քաղաքական նկատառումները գան դրանից հետո։ Այսինքն հավասարապես դժբախտաբար բոլոր փրկարարներին նույն չափով խանգարում են գործել։ Շատ լավ։
այստեղ կարող ենք փոխել ուղղությունը քննարկման, բռնությունը, հատկապես քաղաքական բռնությունը, հայկական ցեղասպանության հիմքն էր, կարելի է ասել։ Սա պարզապես երկու հարևաններ չէին, որոնց մեկը մյուսին չէր հավանում, այլ պետությունը որոշեց ծայրահեղ բռնության միջոցով լուծել հարցը։ Եվ Ավրորա մրցանակը, որը հիմնվել է վերապրածների սերունդների կողմից, այս մրցանակի նպատակն է ուրեմն պարգևատրել այն մարդկանց ամբողջ աշխարհում, որոնք փորձում են փրկել այլ մարդկանց կյանքերը, որովհետև այդպես է, որ ցեղասպանության որոշ զոհեր վերապրեցին։ Երբեմն դժվար է բացատրել հայերին ինչու է Ավրորա մրցանակն անում այն, ինչ անում է։ Այսինքն մի փոքրիկ երկիր Կովկասում որոշել է դառնալ աշխարհի մեծ աշխարհի դժվարությունների լուծում գտնողը, երբեմն դժվար է դա բացատրել նաև մյուս աշխարհի մնացածներին։ Հայաստանը շատ խնդիրներ ունի լուծելու իր երկրի ներսում, ինչու է ուզում դառնալ այս մեծ երկրի մեծ աշխարհի խնդիրների լուծողը։ Որն է ձեր բացատրությունը Ավրորա մրցանակի եւ դրա դերի վերաբերյալ, փորձելով օգնել այն աշխատանքին, որ դուք եք անում։ Քույրանժելիք, գուցե ձեզնից սկսենք։ Գիտեմ, որ շատ մեծ հարց եմ տալիս, բայց գուցե փորձենք կարճ պատասխաններ տալ։ Շնորհակալություն։ Je vais commencer par là un peu. Les hommes chez nous. Ես կուզեի սկսել նախ եւ առաջ պատասխանել նախորդ հարցին, ինչպես են տղամարդիկ եւ կանայք աշխատում։ Մեզ մոտ կանայք եւ տղամարդիկ աշխատում են ձեռք ձեռքի, որովհետեւ իսկապես ամենօրյա խնդիրներ ենք լուծում։ Parce que quand on a quelque chose dans sa tête, Որտեւ երբ ինչ-որ բան ունես քո գլխում, քո մտքում, պետք է դա անես, պետք է դա անես։ Եվ իմ մտքեր միշտ օգնում են եւ օգնություն եւ իմ կարծիքով գենդերային հավասարությունը ինչ որ բարդ խնդիր չէ։ Ահա ինչու ես տղամարդկանց հետ աշխատելուց շատ դժվարությունների չեմ բախվում, բուժեղբայրների, ուսուցիչների, բժիշկների եւ այլոց հետ։ Ինչ վերաբերում է Ավրորա մրցանակին, ինչպես միշտ ասում եմ, սա մի անակնկալ էր, որովհետեւ ես չէի ճանաչում Ավրորա մրցանակը, ինձ համար մեծ հաճույք էր եւ հաճելի անակնկալ էր եւ ինձ համար սա մեծ ուժ է։ Այն ամենը ինչ ունեի իմ գլխում, ինչպես կարող եմ իրականացնել այս ծրագրերը, դիմում էի այստեղ, այնտեղ ֆինանսավորումների, իրականացնելու համար այն, ինչ ցանկանում էի իրականացնել, այժմ Ավրորա մրցանակը գալիս է, ինչպես թույլ տվեք ասել, ինչպես մեզ մոտ են ասում, մի եղբայր կամ մի քույր, որը գալիս է ինձ մոտ, ինձ այցելելու, տեսնելու համար ինչպես եմ ես ապրում եւ ինձ օգնության ձեռք մեկնելու։ Այս մրցանակը, ինչպես ասացի ձեզ նախորդ անգամ, ինձ օգնելու է շատ բաներ իրականացնելու իմ աշխատանքում։ Դոկտոր Յակոբի։ Այո, ես հավատում եմ, որ Ավրորա մրցանակը ուժ է մեզ բոլորի համար, որովհետև այս մեծ խնդիր, մարդասիրական մեծ խնդրին է պատասխանում, որը համարյա ամբողջ աշխարհին է ուղղված։ Կարծում եմ, որ Ավրորայի հետ կապված կարևոր բաներից մեկն այն է, որ մենք այնքան բան կարող ենք անել, որը հսկայական ծավալի աշխատանք է։ Մենք փորձում ենք այստեղ խնդրի արմատին հասնել, ոչ մակերեսին աշխատել։ Մենք իսկապես ուզում ենք
վերացնել աղքատությունը։ Մենք ուզում ենք, որպեսզի յուրաքանչյուրը լինի ինքնաբավ, կարողանա ինքն իր կարիքները հոգալ, կարողանա լավ կրթություն ստանալ, կարողանա լավ ուսում ստանալ կյանքում, եւ որպեսզի մենք կարողանանք այս ամենը անել, մենք իսկապես մի օրինակի, մոդելի կարիք ունենք, ինչպես օրինակ Ավրորա հիմնադրամն է, ինչպես դուք ասացիք, փոքր երկիր, որն ունի իր խնդիրները, բայց փորձում է այս մեծ խնդիրները լուծել նաև, որովհետև տեսնում են, թե ինչ աստիճանի մարդկությունը վտանգի մեջ է։ Օրինակ, խոսում էի Աֆղանստանի մասին։ Եթե դուք մարդկանց չկրթեք, եթե դուք չկարողանաք զարգացնել նրանց ուղեղը, նրանց միտքը, եթե դուք չկարողանաք կանխել կանանց տառապանքը, երեխաների տառապանքը, փողոցներում ապրող երեխաների, նրանք կդառնան հրեշներ, նրանք կդառնան վատ քաղաքացիներ։ Եթե չկարողանանք ձեռք մեկնել, չկարողանանք օգնել, աջակցել այս իրավիճակներում, ինչպես կկարողանանք աջակցել մարդկությանը ընդհանրապես, սա մարդու իրավունքներ են, սա իրավունքներ են։ Մենք պետք է կարողանանք ձեռք մեկնել ողջ մարդկությանը, գործելով բոլոր այս խնդիրների ոլորտներում եւ մարդկային էակները այնքան են տառապում։ Ես չգիտեմ ինչպես ասեմ, եւ ես նայում եմ Աֆղանստանի տարբեր անկյուններում, տարբեր ծայրերում, Աֆղանստանը այսօր տառապանքի մեջ է, աղքատության մեջ է։ Դե COVID-19 հասավ բոլորին, ոչ մի երկիր պատրաստ չէր, բայց հատկապես Աֆղանստանում մենք արդեն իսկ աղքատության մեջ էինք ապրում, պատերազմի մեջ էինք ապրում եւ հանկարծ գալիս է նաեւ այս հրեշավոր իրավիճակը։ Մարդիկ չէին էլ հավատում, որ սա նրանց կդիպչի, նրանք չէին ցանկանում, նույնիսկ նրանք չէին կարողանում հոգալ իրենց այն տարական կարիքները եւ այս սոցիալական հերավորությունը, տանը մնալը, նրանք նույնիսկ գործանում աշխատողներ էին, նրանք չէին կարող փակվել տներում։ Ահա խնդիրներ, որ ես կարծում եմ, որ Ավրորա հիմնադրամը մի հիմնադրամ է, որը մեզ համար օրինակ է ծառայում, իրական օրինակ, որը փորձում է այս խնդիրների արմատներին հասնել, ակունքներին հասնել, ոչ պարզապես մակերեսին աշխատել։ Եթե հասնենք ակունքներին, մենք կունենանք աջակցության կարիք, որպեսզի կարողանանք այս խնդիրները լուծել, սա է իմ կարծիքը։ Շնորհակալություն եւ նախքան Սոֆին ու Իվադին հարցը կտամ, նույն հարցը կտամ։ Թույլ տվեք երկու բան ասել, մեկը այն է, որ Ավրորա մրցանակը, եթե մարդիկ կան, որ չգիտեն, $1 միլիոն մրցանակ է տալիս որտեղ այն հաղթողին, հերոսին եւ 100,000 եվրո մրցանակ է, դոլար մրցանակ է տրվում նաև այն կազմակերպություններին, որ հերոսը կընտրի եւ իդեպ կարող եք տեխնացուներ առաջարկել արդեն 2021 թվականի հերոսների համար եւ հատուկ ուրեմն կատեգորիա կլինի նաև COVID-19-ի ոլորտի հերոսների համար։ Հիմա Սոֆի խնդրում եմ ձեր կարծիքը, Ավրորա մրցանակը այս համամարտկային պայքարում ինչպես եք բացատրում։ Կարծում եմ, որ շատ ոգեշնչող է, որ մարդիկ իրենց տրավման, իրենց ցավը, իրենց պատմական ցավը կարողացել են շրջել եւ դարձնել մի դրական պահվածք, որտեղ նրանք փորձում են կիսել մարդկային արժանապատվությունը եւ ինչն է իմ կարծիքով տպավորիչ ու ցնցող այս պատասխանատվության զգացումը մարդկության հանդեպ շատ ոգեշնչող է տեսնել այսօր, որ հայերը, որոնք տառապել են մեկ դար առաջ այդ սոսկալի տառապանքը, փորձում են մարդկությանը վերադարձնել այդ պատասխանատվության զգացումը, ոգևորել նվիրատուներին եւ դրական աշխատանք իրականացնել, սա շատ ոգեշնչող է։ Եվ բնականաբար մենք Ավրորա մրցանակի հետ կիսում ենք այս մոտեցումը, մենք հրաժարվում ենք
մենք հրաժարվում ենք լինել նայել անտարբերություն, մենք հրաժարվում ենք անտարբեր լինել Իրված Ավրորա մրցանակի արդեն մի քանի տարի Ավրորա մրցանակի հետ կապ ունեք, ինչպես եք բացատրում այս մրցանակը։ Մենք 2017 թվականին ֆինալիստներ էինք, կարծում եմ, որ ինչը կարևոր է Ավրորա մրցանակում, մենք 2017 թվականից ի վեր մենք կարծես այս մեծ ընտանիքի անդամ ենք դարձել մորս հետ, որը անընդհատ ներկայացնում է մարդասերների աշխատանքը, փորձում է պայքարել մարդկանց հետ, կարևոր մարդկանց եւ օգտակար մարդկանց իրար հետ է կապում եւ սա շատ կարևոր է եւ առանձնահատուկ է Ավրորայի համար, սա տարբերում է այլ հիմնադրամներից։ Բնականաբար եւ շատ կարեւոր է որ ցույց է տալիս որ այս փոքր երկիրը ցույց է տալիս նաեւ որ չպետք է սпасել որ ունենաս կատարյալ երկիր, կատարյալ իրավիճակ, որպեսզի սկսես մյուսներին օգնել։ Ինչպես ասացիք, Ավրորան ոգեշնչում է մարդկանց եւ մարդիկ, ովքեր վերապրել են ցեղասպանությունից, փորձում են օգնել այլ մարդկանց, փորձում են պատասխանատվություն վերցնել, օգնել միմյանց, որպեսզի ավելի շատ մարդիկ ներգրավվեն ու կարողանան կիսել իրենց մոտեցումը եւ այս փիլիսոփայությունը կարծում եմ իսկապես ոգեշնչող է։ Ես գիտեմ կամ հավատում եմ մարդկանց մեծ մասը գործում են դրական փոփոխություններ, ցանկանում են օգնել այլ մարդկանց, բայց բարիք գործելը նաև նշանակում է դժվարության մեջ լինել։ Կարծում եմ, որ մեզնից շատերը զգացել են, թե որքան դժվար է օգնել այլ մարդկանց, որքան դժվար է իսկապես գործունեություն ծավալել այլ մարդկանց համար։ Եվ որոշ մարդիկ դառնում են հուսահատվում են, ինչպես մարդիկ ինչպես Անժելիկը, Սոֆին, Սաքինան, ես տեսել եմ իմ շրջապատում մարդիկ, որոնք ցանկանում են փոփոխություններ իրականացնել, բայց բյուրոկրատիան, սահմանափակումները խանգարում են նրանց բարիք գործել եւ շատ դժվար է այս իրավիճակում գործելը եւ կարծում եմ, որ այն աշխատանքը, որ իմ մայրը եւ ես անում ենք Սոմալիում, կարևորը հենց դա է, որ կարողանանք նաև ազդեցություն գործել ուրիշների վրա։ Եվ այն կազմակերպությունը, որ այն կազմակերպությունները, որոնց մենք ենք նշել, որպեսզի հիմնադրամից օգտվեն, կարևոր կազմակերպություններ են, որոնք շարունակելու են իրենց աշխատանքը եւ կիսելու են ուրիշների հետ։ Վերջնական նպատակը այն է, որ սա դառնա մի հսկայական ցանց եւ կարծում եմ, որ չենք կարող սпасել, որ մեր հասարակությունը դառնա շատ բարգավաճ ու ծաղկող, պետք է հիմիկվանից անենք այն ինչ կարող ենք անել եւ կարծում եմ, որ Ավրորան սա հնարավորությունն է տալիս։ Ասացիք, որ երկու բան միաժամանակ կարող ենք անել։ 1 ժամ արդեն շուտով կանցնի, բայց ցանկանում եմ շարունակել մի քանի հարց տալ, մեկը COVID-ի մասին է եւ դրա ազդեցությունը ձեր աշխատանքի վրա եւ կարծում եմ, որ ազդեցությունը հիմնականում բացասական է, բայց քանի որ սա համաշխարհային է, գուցե կան նաև դրական ինչ-որ մտքեր դրանից ծնվող։ Եվ երկրորդ հարցը ինչ կարող են մարդիկ անել։ Գումարը դրամը բնականաբար ակնհայտ պատասխան է, բայց գուցե կան այլ ասպեկտներ օգնության։ Ավրորան ինքն էլ նվիրատվությունների հիման վրա է գործում, բայց դրանից անդին ինչ կարող եմ ես տանը նստած անել, նույնիսկ եթե չունեմ այն քաջությունը, որ դուք ունեք, ինչ կարող եմ անել, որպեսզի ինչ-որ փոփոխություն իրականացնեմ։ Եկեք նախ կարճ խոսենք COVID-ի մասին եւ հետո խոսենք համատեղ գործունեության մասին։ Քույր Անժելիկ, սկսենք ձեզնից։ Արդյոք COVID-ը ձեր աշխատանքը շատ է դժվարացրել, թե գուցե ինչ-որ առումով օգնել է նաեւ։ You're on mute, please. Unmute yourself. Խնդրում եմ միացրեք ձայնը։ Je disais que
Ce qui a été positif pour le coronavirus, je sais Ինչն է pas, դրական եղել կորոնավիրուսի հետ կապված։ parce que tout ce qu'on a écouté dans le monde était terrible. Այն ինչ ապրել է ողջ աշխարհում, սա սարսափելի էր, Aux autres, բայց դրականը կարելի է ասել այն է, որ մտածում ենք, սկսեցինք մտածել այլոց մասին եւ նաեւ մեր աղոթքներում մտածել այլոց մասին։ et ça nous a donné aussi le temps Դա մեզ նաեւ de travailler ensemble. ժամանակ տվեց միասին աշխատելու, այլ մարդկանց հետ միասին, որպեսզի քաջալերենք թույլերին, Étaient désespérés. որոնք հուսահատ էին այս իրավիճակի հանդիման։ Par exemple, pour nous, avec les femmes, on a aidé beaucoup Օրինակ մենք շատ օգնեցինք qui ne savaient pas quoi faire. մարդկանց, որոնք չգիտեին ինչ անել։ Que Dieu nous a donné Այն փոքր քաջության, որ Աստված մեզ տվել էր, մենք օգնեցինք մարդկանց, beaucoup de masques. փորձեցինք դիմակներ սարքել, կարել, որովհետև ոչ ոք չգիտեր ինչպես դիմակներ պատրաստել։ Այժմ բոլորին դիմակներ ենք տրամադրել։ Շնորհակալություն։ Comme négatif. Ինչ վերաբերում է բացասականին, բնականաբար շատ տարբեր գործունեությունների է խոչընդոտել։ On fait presque Մենք էլ երեխաներն էլ համարյա 5 ամիս մնացել են տանը առանց դասընթացների, encore avec courage, comme բայց վերսկսելու ենք քաջությամբ, համարձակությամբ, բնականաբար պահպանելով պաշտպանական միջոցները, espoir de որովհետև ամեն դեպքում հուսով ենք, որ բոլոր այս գիտության մարդիկ, բոլոր մարդիկ մոբիլիզացվել են փորձելով գտնել լուծում այս կորոնավիրուսի դեմ։ merci. Մենք շնորհակալություն ենք ասում։ Thank you. Շնորհակալություն։ Thank you. I apologize. Շնորհակալություն։ Կներեք, բայց պիտի առաջ գնանք, որովհետև ցանկանում եմ ձեզ կարողանալ այլ հարցեր էլ տալ։ Սոֆի, COVID-ը ծովի մեջտեղում շատ կարճ դրական բաները, շատ կրկնում եմ անընդհատ դրական հույս ունենալով, որ կա ինչ որ դրական բան կա։ Իրականում շատ լուրջ ազդեցություն է մեզ վրա թողել COVID-ի ճգնաժամը, որովհետև միջերկրական սահմանները փակվեցին, փրկված մարդկանց տեղափոխման համաձայնությունները դադարեցվեցին Իտալիայի եւ Մալտայի հետ, որոնք սահմանագծին են գտնվում, պետք էր նաեւ մեր նավը ադապտացնել, որպեսզի նավի վրա հիվանդությունը չտարածվի, որտեղ եթե հանկարծ նավի վրա հիվանդություն տարածվեր, սա կլիներ աղետ ուղղակի։ Եվ պետք էր սարքավորումներ նաեւ պահպանել մեր վերջին օպերացիան ծովում իսկապես կարանտինային բոլոր միջոցները, պաշտպանիչ բոլոր միջոցները հարգելու համար շատ դժվար էր ախտահանելու համար մարդկանց եւ սարքավորումները շատ դժվար էր եւ շարունակում է շատ դժվար մնալ եւ դժբախտաբար այս պահին COVID-19 եվրոպական երկրների համար դառնում է հարմար բացատրություն, որպեսզի թույլ չտան փրկարարական աշխատանքները շարունակվեն։ Դժբախտաբար այս պահին դրական ասպեկտ չեն տեսնում։ Շնորհակալություն, ամեն դեպքում կարծեցի, որ կարող եմ փորձել։ Դոկտոր Յակոբի, շատ կարճ խնդրում եմ COVID-ի ազդեցությունը։ COVID-ի ազդեցությունը շատ լրջորեն է ազդել մեր ծրագրի վրա, որովհետև իրավիճակը Աֆղանստանում արդեն իսկ բարդ է, բայց փորձում եմ դրական կողմը տեսնել։ COVID-19-ի ընթացքում համատեքստում ես կարողացա հասկանալ իսկապես, որ ամեն տեղ մարդիկ սիրտ ունեն եւ երբ ինչ որ իրավիճակում են գտնվում, որտեղ նրանք ընտրություն չունեն, նրանք արթնանում են եւ նայում իրար աչքերի եւ հատկապես առողջապահական իրավիճակներում, ինչպես օրինակ այժմ Աֆղանստանում ես տեսնում եմ, որ
մարդիկ, ովքեր երբեք մարդասիրական գործով չէին զբաղվել, հիմա փորձում են իրար օգնել։ Ինձ համար սա ոգեշնչող է եւ քաջալերող է։ Եվ մի շատ լուրջ խնդիր ունենք մեր կազմակերպությունում, մենք պետք է դռնից դուր գնանք, մենք ոչ միայն մարդասիրական օգնություն ենք ցուցաբերում, սնունդ ենք տրամադրում, ապաստան ենք տրամադրում, մեր կլինիկան, ինչպես գիտեք, 6 կլինիկա ունենք եւ հիվանդանոց ունենք, մեր հիվանդանոցը եւ կլինիկաները անընդհատ աշխատում են եւ անընդհատ եւ պետք է մեր ծրագիրը նաեւ համապատասխանեցնենք, որտեղ ունենք նաեւ կրթական ծրագիր եւ այնքան էլ տեխնոլոգիաներ չունենք մեր երկրում, այսինքն փորձում ենք մեր կրթական համակարգը համապատասխանեցնել, որպեսզի կարողանանք հեռահար կրթություն իրականացնել, որպեսզի իսկապես շատ դժվար էր իրավիճակը, բայց միաժամանակ այնքան հպարտ եմ իմ անձնակազմով, նրանք իսկապես անդադար աշխատում են եւ դա մի բան է, որ իսկապես ոգեշնչում է ինձ։ Շնորհակալություն։ Իլվատ, կխնդրեմ պատասխանեք COVID-ի մասին հարցին եւ անմիջապես շարունակել եւ ասել, թե ինչ կարող ենք մենք անել մեր տանը նստած։ Ինչպես մյուսներն ասացին, դրական բան տեսնել COVID-ի համատեքստում շատ դժվար է, բայց գուցե Սոմալիում այն ինչ տեսանք, այն էր, որ անընդհատ մեր աշխատանքի ձևերը փոփոխվում են, գուցե աշխարհն էլ հիմա սովորում է, թե ինչպես կարելի է նմանատիպ ճգնաժամային իրավիճակներում աշխատել, ծրագրերի վրա, մեր ծրագրերի վրա անընդհատ սա իհարկե ազդեցություն է ունեցել, բայց մենք վստահ ենք, որ մեր ծրագրերը, մեր կազմակերպությունները կկարողանան դիմակայել այս խնդրին։ Ինչ վերաբերում է գործողությունները, ցանկացած մարդ, ով կարեկցանք ունի, ցանկացած մարդ, ում հուզում է ուրիշների տառապանքը, մի փոքր գործողություն, որ կարող է անել ցանկացած մարդ, օգնել մեզ, պետիցիա կա, որը կարելի է դիմում կա, որը կարելի է ստորագրել, որը մեզ պետք է օգնի Սոմալիում երեխաների ամուսնության մասին օրենքը կանխել։ Եվ ցույց տալ, որ սա ընդունելի չէ, որ 8-9 տարեկան երեխաները չեն կարող ամուսնության հանձնվել, չի կարելի, որ նրանք ամուսնանան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ պատճառներով, հատկապես, որ շատ մեծ գործունեություն եւ մի շատ փոքր խնդրանք իրար համատեղեցիք։ Քույր Անժելիկ, ձեր վերջին բառերը այս քննարկումներում եւ շատ կարճ կխնդրեի ասեք, ինչ եք մեզնից ակնկալում, ինչ կարող ենք մեզ անել, բնականաբար գումար նվիրաբերել, բայց ուրիշ ինչ։ Բացի գումարից նաև քաջություն, համարձակություն։ Համարձակությունը շատ բան կարող է անել։ Պետք է քաջություն ունենալ եւ ականջները փակել բոլոր հուսահատեցնող խոսքերի հանդեպ ու շարունակել մեր աշխատանքը, որպեսզի կարողանանք ավելին անել։ Սեր նաև ավելին անելու համար, սեր անելու համար այն, ինչ գիտենք անել։ Yes, you and Marguerite Barranquitse, the first Lord. Դուք եւ Մարգարիտ Բարանկիցեն առաջին պատասխանը այն էր, ինչ հարցել տային Մարգարիտին, առաջին պատասխանն էր սիրել։ Դոկտոր Յակոբի, ձեր վերջին խոսքերը, ինչ կարող ենք անել, ոգեշնչեք մեզ, գործի դրեք մեզ։ Ես հավատում եմ, որ պետք է ձեր սրտից գա ձեր գործունեությունը, լսեք ձեր սրտին եւ գործեք ձեր սրտի թելադրանքին համապատասխան։ Սա առաջին բանն է։ Երկրորդ բանը կարծում եմ այն է, որ իրազեկությունը, տեղեկություններ կիսելը, կայքեր ներկայացնելը, ծրագրեր ներկայացնելը, տեղեկատվությունը կիսելը կարծում եմ, որ սա նույնպես օգնում է, որտեղ մարդիկ
հաճախ չգիտեն ինչ եք անում, ինչի կարիք ունեք, ինչի են ակնկալում մարդիկ։ Եթե կիսեք այս ամենը, արդեն շատ լավ կլինի։ Բնականաբար, ինչպես ասացիք, դրամը առաջին բանն է, եթե գումար ունեք, կարող եք շատ բան անել, բայց կարծում եմ, որ իրազեկումը, տեղեկատվություն կիսելը կարևոր է ու նաև վստահ լինել, որ սեր եւ կարեկցանք տակ դիմացինին։ Կարծում եմ, ես սա իմ ամենօրյա կյանքում շատ կարևոր է։ Շնորհակալություն եւ շնորհակալություն այն ամենի համար, ինչ անում եք։ Սոֆի Բո, դուք շատ արտառոց մարդկային կարիքի սահմանագծին եք։ Մի բան, որ շատ ակնհայտ կարող ենք տեսնել մի կողմից, բայց մյուս կողմից մի բան, որ չենք կարող պատկերացնել, գաղափարը, որ դուք ծովն եք թռնում, ջուրն եք թռնում, որովհետև այլ տարբերակ չեք տեսնում ձեր կյանքում։ Ձեր վերջին խոսքերը, ինչպես եք անում այն, ինչը անում եք, ինչպես եք հաղթարում խոչընդոտները եւ ո՞րն է ձեր ուղերձը մեզ։ Կարծում եմ, որ այն դասը, որ մենք սովորում ենք, այն է, որ մենք կարող ենք միասին, մենք պետք է միասին պայքարենք տարբեր մակարդակներում։ Մենք պետք է լինենք միավորված, միայն միավորված աշխատանքը կարող է արդյունավետ լինել։ SOS Մեդիտերանեի դեպքում նավ մենք վարձակալեցինք, որովհետև կարողացանք վարձակալել, որովհետև հազարավոր քաղաքացիներ նվիրատվություններ արեցին, միավորվեցին եւ նվիրատվություններ արեցին, եւ մենք այժմ էլ գործում ենք անհատների նվիրատվությունների շնորհիվ։ Սա այն դասն է, որ ես սովորել եմ այս փորձառությունից։ Խնդրում եմ, կիսեք պատմությունը, մեր առաքելության պատմությունը, այս շատ քաջ մարդկանց պատմությունները, որովհետև նրանք են հերոսները, մարդիկ, որոնք ծովն են նետվում, այնքան քաջ են, այնքան համարձակ են, եւ եթե դուք ապրում եք այնպիսի երկրներում, որտեղ ունեք ասոցիացիա, կարող եք որպես կամավորներ միավորվել, որովհետև մեր աշխատանքը հիմնված է քաղաքացիների մոբիլիզացիայի վրա, Ֆրանսիայում, Շվեյցարիայում, Գերմանիայում, բայց փորձեք այլ երկրներից էլ մեզ միանալ, որովհետև մենք չենք կարող այսօր ընդունել նման աղետ եւ մնալ անտարբեր, սա ընդունելի չէ։ Այսինքն այնպես որ միասին, միշտ միասին լինենք փրկելու համար ոչ միայն ծովում, այլ նաև շատ այլ վայրերում։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր խոսքերի համար եւ ձեր գործունեության համար։ Ցանկանում եմ հիշեցնել մարդկանց, որ 2021 թվականի թեկնածուների ներկայացումը արդեն հնարավոր է եւ հիշելով նաեւ COVID-19-ի համավարակը, բնականաբար ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել ձեր աշխատանքի, ձեր գործունեության, ձեր բառերի համար եւ ուզում եմ ասել մի ակնհայտ բան, որպես հայեր, խոսելով ցեղասպանության մասին, դա եթե ոչ մեր առաջին կամ երկրորդ նախադասությունն է, մեր երրորդ նախադասությունը սովորաբար լինում է աշխարհը կանգ առավ եւ պարզապես նայում էր եւ ոչինչ չարեց։ Շատ հաճախ ենք մենք ասում մեր մեծ պապերի պատմությունը պատմելով եւ այն ինչ դուք եք մեզ ասում այն է որ մենք չպետք է լինենք այդ մարդը, մենք չպետք է կողքի կանգնած նայենք եւ Ավրորան տալիս է այս հնարավորությունը անել շատ ավելին, ոչ այնքան որքան դուք եք անում, բայց անել ավելին։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար, շնորհակալություն մասնակիցներին։ Այս քննարկումը Ավրորայի Facebook եւ YouTube հարթակներում կներկայացվի եւ հուսով ենք, որ դուք դա կտարածեք, որպեսզի տարածեք նաեւ այս անհավատալի հերոսների ուղերձները։ Քույր Անժելիկ Նամայկան, Սոֆի Բոն, Սաքինա Յակոբին եւ Իլվատ Էլմանը։ Շնորհակալություն բոլորիդ եւ շնորհակալություն Ավրորա մրցանակին։